դու լավ գիտես, որ քո տեղ ուրիշ մարդիկներ, ես էլ ուրիշ ձև կխոսեմ։ Լսի, Դուշո։ Մենակ չասես, խնդրում եմ, որ սիրտդ կոտրել եմ։ Ինչքան ժամանակ է մեջքիս հետևից էլի խփում է Սարա, հա՞։ Քոքու լիկայից ինչով է տարբերվում։ Աշկերիս մեջն այն։ Լավ ընկեր։ Դու չես ձեղ կանգնած, որ ասեցի, որ իր հետ ոչ մի կապ չունես։ Մամ! Մամա! Ավելի քույրը, այսօր, ժամը 10-ին։